դաչինի միջանցքը 100 օր է արդեն փակե, իշխանությունը ոնց հաշվում ենք, որևէ գործողություն չի ծավալում, ուղղությունն էլ հայտարարեցին, օրինակում են դուղել, իշխանությունը մերժում է։ Այս երկու ինչ քայլ է պետք է ծավալվեն, արդյոք միայն գործիքները բավարարեն։ Քիչ առաջ մենք ականատես եղանք հերթական ստի ու խաբեության դրսևորմանը, քաղաքացական պայմանագիր խմբակցությունը մերժեց Լաչինի միջանցքի, Բերձորի միջանցքի հետ կապված ազգային ժողովի հայտարարության նախագծի մեր տարբերակը, որով փաստացի հրաժարվեց 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ ներկայացրած իր նախընտրական ծրագրից։ Սա նշանակում է, որ իրենք ամբողջությամբ տեղավորվել են ադրբեջանական օրակարգի մեջ և Իլհամ Ալիևին նման գործողություններ անելու համար, բացի այն, որ իրենք միշտ էլ չեն թաքցրել իրենց նկատումները Արցախի ու Հայաստանի նկատմամբ, հիմք է հանդիսացել այն, որ առաջինը Պրահայում տեղի է ունեցել ըստ էության համաձայնություն Փաշինյանի և Ալիևի միջև, որ Արցախը կարող է դիտարկվել Ադրբեջանի կազմում, երկրորդ հանգամանքը այն է, որ հայ-ռուսական հարաբերությունները հերթական լարվածության և կարելի ասել փչացման փուլն են ապրում և դա նույնպես թևեր է տալիս Ալիևին, և երրորդ հանգամանքը ի տարբերություն Վրաստանի իշխանությունների, Հայաստանի իշխանությունները Հայաստանը դարձրել են աշխարհակաղակական բախման թատերաբեն և արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ մեր երկիրը վերածել են մանրադրամի։ Ահա այս երեք հիմնական հանգամանքներն են, որ Ալիևին նաև հնարավորություն են տալիս դիմել ագրեսիվ, սադրիչ և հանցավոր գործողությունների։ Մեր այն տեսակետը, որ եթե իրենք այս կարծիքին չեն, կարող են այդ հայտարարությանը միանալ, բնականաբար մերժվում է, և այս առումով ես կարծում եմ, որ իրավիճակի փոփոխության համար անհրաժեշտ է Հայաստանի քաղաքականության փոփոխություն, իսկ Հայաստանի քաղաքականության փոփոխությունը ենթադրում է այլ իշխանություններ։ Իսկ ի՞նչ մեխանիզմով պետք է ունենալ փոփոխությունը։ Քաղաքական բոլոր գործիքակազմերով, բոլոր հնարավոր քաղաքական գործիքակազմերով։ Որտեղ է դատարանը, որը երբեւից չի կիրառվում կամ դատարանից հետո չի իրականացված, այլևս ի՞նչ հանգամանքներ են քաղաքական գործընթացները ենթադրում են փողոցային պայքար և ոչ միայն այո, շեշտում եմ, բայց ըստ էության ընդդիմադիր խմբակցությունները, բացի այն, որ այստեղ ելույթ են ունենում միջոցառումներում հարցազրույցի տակ, եւ շեշտում, որ իշխանությունը պետք է հեռանա, ոչ մի գործընթացը չեն իրականացվում։ Քաղաքական բոլոր այն գործողությունները, որոնք չեն հարց հանգեցրել արդյունքի, ենթակա են վերանայման, բայց դա չի նշանակում, որ պետք է դադարեցնել քաղաքական պայքարը։ Քաղաքական պայքարը բոլոր հնարավոր հարթակներում պետք է տանալ և մեր հանրային լայն կոնսոլիդացիայի միջոցով հասնել քաղաքական փոփոխության։ Երբ որ դա հնարավոր է, հնարավորինս շուտ, որովհետև Հայաստանը երկար ժամանակ չունի, այս առումով մենք բոլորս պետք է նախ սոսնչեցնենք մեր հանրությանը, որպեսզի մարդիկ պատկերացնեն, թե ինչ է սպասվում Հայաստանին, և երկրորդը մենք պետք է միգուցե նաև ընդլայնենք ձևաչափերը, միգուցե նաև ավելի նոր ֆորմատներ առաջարկեն քաղաքացիությանը, անկախ ամեն ինչից պետք է տեղի ունենա քաղաքական փոփոխություն։ Պարոն Թևանյան, իսկ ինչու ընդդիմությունն է հենց Արցախի հարցում, Լաչինի միջանցքի ապաշարժապակման հարցում միասնական ճակատով հանդես չի գալի իշխանության հետ, փոխանեք, քննադատում եք եւ խնդիրը ինչպես հասկանում ենք չի լուծվում։ Միասնականություն այս հարցում պետք չի, չէ՞ որ հենց պետությանն է վերաբերվում ազգային շահերին։ Միասնականություն բառը ինքնին լավ բառ է, բայց այս իշխանությունների հետ միասնական մենք չենք կարող լինել, որովհետև կա գաղափարական սկզբունքային ֆունդամենտալ տարաձայնություն։ Իրենք փաստացի դիտարկում են Արցախը Ադրբեջանի կազմում, մենք ոչ։ Իրենք հրաժարվում են Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը արձարծելուց, մենք ոչ։ Իրենք հրաժարվում են Հայաստանի Հանրապետության հանձնառություններից, մենք կարծում ենք, որ դա սխալ է։ Այսինքն կա գաղափարական ֆունդամենտալ տարբերություն, և մենք գիտենք, որ այս իշխանության վարած քաղաքականությունն է նաև պատճառը, որ մենք ստացել ենք այսօրվա վիճակը, մենք ոչ կարող ենք իրենց հետ միասնական լինել։ Իրենց հետ միասնական լինել դա նշանակում է միասնական լինել նաև Ալիև Էրդողան զույգի վարած քաղաքականության հետ, մենք ոչ կարող ենք իրենց հետ միասնական լինել։ Ինչպես կարող ենք միասնական լինել պատերազմ ու պարտություն բերած քաղաքական իշխանության հետ։ Ինչպես կարող ենք միասնական լինել մեր ժողովրդին խափող ստախոսությամբ զբաղվող իշխանության հետ։
Da, anhenar bane, e miasna cam sun bare, este șaharkman ararca e darnum. Miasna cam petkelinel hasare cuțanhet, miasna cam nejorthet, miasna cam arțahi jorthet, miasna cam ambuchhaiuțam, care ura guin harțerim, bați ai si șahansunele, dran, hakotnia, hakadiz, pe vernen, e veste miasna cam sun și caro linel. Եթե լիներ միասնականություն, ապա իրենց կողմից պետք է երևար են քայլերը, որ կարող էր բերել միասնականություն, բայց իրենք առաջին օրվանից պառակտել են մեր հանրությանը սևերի ու սպիտակների, պառակտել են մինչև վերջին ատոմա ամբողջ հասարակությանը, ճշնամիների են վերածել, նախկին, ներկա, սև, սպիտակ, հին, նոր, իսկ հիմա շատ ավելի վտանգավոր պառակտման են տանում մեր հանրությանը, այն է բաժանում են ռուսամետների, արևմտամետների, հակառուսների, հակաարևմտամետների։ Մենք կարծում ենք, որ դա շատ վտանգավոր քաղաքականություն է, որը արդեն կարող է պետության գին արժանալ։ Եվ այս պրոցեսների շարունակության դեպքում, բնականաբար մենք շատ ծանր գին ենք վճարելու, ավելի ծանր, քան վճարել ենք 44-օրյա պատերազմի արդյունքում։ Ձևի և բովանդակության առումով մասնակցությամբ մենք դեռևս քննարկում չենք ունեցել, բայց համապատասխան տեղեկատվությունը կտրամադրենք, երբ որ լինի որոշում վերջնական։ Բոլոր հնարավոր տարբերակները կան, մենք բայց ընդհանուր առմամբ կարծում ենք, որ քաղաքական դաշտը, նկատի ունեմ ոչ իշխանական դաշտը, պետք է փորձի միասնական դիրքորոշումով հանդես գալ և պետք է փորձի քաղաքապետի ընտրությունները վերացել մի պրոցեսի, որը կարող է բերել նաև ընդհանուր իշխանապահություն։ Անուններ քննարկում են, որովհետև խոսվում էր նաև Լևոն Քոչարյանի մասին էր խոսքը։ Լևոն Քոչարյանի հետ կապված այդպիսի ինֆորմացիա չկա, դա մամուլի հրապարակումներն են, մենք այդպիսի քննարկում չենք ունեցել։ Անդրադառնանք երեկվա հանդիպմանը Լավրով և Արադ Միրզոյան և այնտեղից ինչ մեսիջներ մեզ համար կարևոր հնչեցին Սերգեյ Լավրովի կողմից, որ կառանձնացնենք, մասնավորապես շեշտադրվեց նաև, որ Արևմուտքը ուզում է վատացնել հարաբերությունները Հայաստանի և Ռուսաստանի և ես արդեն նշեցի, որ Հայաստանի իշխանությունները մեր երկիրը վերածել են աշխարհաքաղաքական բախման թատերաբեմի։ Եվ այս առումով մենք համարում ենք, որ մրցակցող հարթակների մասնակցությունը մեր կողմից և երկու հարթակներին էլ այո ասել է, բերել է մի վիճակի, երբ որ Հայաստանը ճողվել է ուղղակի այդ երկու հարթակների միջև։ Այսինքն այո ասել Մոսկովյան հարթակին, այո ասել Վաշինգտոնյան հարթակին, դա նույնն է, որ դու դառնաս աշխարհաքաղաքական մանրադրամ։ Այս առումով Հայաստանի իշխանությունները վարում են մի քաղաքականություն, համաձայն որի իրենք արդեն գիտեն ինչ են բերել ու բերելու հայ ժողովրդի գլխին և նախապես ուզում են մեղավոր նշանակել Ռուսաստանին։ Հայ-ռուսական հարաբերությունների դեմ բարձրացված այս հիստերիան ուղղակի սպառնալիք է Հայաստանի անվտանգությանը։ Մենք գտնում ենք, որ չի կարելի մտնել ոչ հակառուսական դաշտ, ոչ հակաարևմտյան դաշտ, Արևմուտքը մեր ճշնամին չէ, բայց Արևմուտքը խնդիր ունի Ռուսաստանի հետ, և Ռուսաստանին այս տարածաշրջանից հեռացնելու գործիք դառնալը կարող ենք ասել, որ ըստ էության համաձայնության է տրվել Հայաստանի իշխանության կողմից։ Դա նշանակում է, որ Հայաստանի անվտանգությունը մեծ սպառնալիքի տակ է։ Ինչ վերաբերում է Լավրովի հայտարարություններին, ապա մենք պետք է ասենք, որ Հայաստանը ստեղծել է, բերել է մեր երկիրը մի վիճակի մեջ Հայաստանի իշխանությունը, որ արդեն իրենք վախեցած, այսպես ասած, քաղաքականություն են իրականացնում, են առումով, որ իրենք հասկացել են, թե ինչ են բերել, հիմա փորձում են տարբեր աշխարհաքաղաքական կենտրոններից անվտանգություն մուրալ, խաղաղություն մուրալ, բայց չէր կարելի Հայաստանը մտցնել այս բախման թատերաբեմ Արևմուտքի և Ռուսաստանի միջև։ Վրաստանի օրինակը մենք տեսանք, Վրաստանի իշխանությունները բացահայտ հայտարարեցին, որ իրենք չեն ուզում օգտագործվել Ռուսաստանի դեմ և դառնալ տաշեղ, որը անտառը հատվելուց կարող է թռչել մի կողմ։ Սա էր պատճառը, որ իրենք կարողացան պահել իրենց շահերը և ճիշտ դիրքորոշում որդեգրեցին։ Հանդիպում արդյոք այդ մասին չէ, որ նաև փորձում են հավասարակշռել Հայաստանի Հանրապետությունը այդ հարաբերությունները և, այսպես ասած, ոչ մեկին չլիացան։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհաքաղաքական առևտրով է զբաղված և առևտրի առարկան դարձրել է Հայաստանի Հանրապետությունը։ Ամբողջ խնդիրը դրա մեջ է։ Շնորհակալություն։